Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Իրականում մենք այսօր չենք մտածում, հələ որ Արցախի Հանրապետությունը կար, մենք մտածում ենք եւ դուրս եկանք փողոցային պայքարի։ Իհարկե չհասցրեցինք սենց հանդիպումներ ունենալ, որտեղ հրատապեր միանգամից նշաձողի իջացրեց, ասեց Արցախ Ադրբեջանը, մենք հիշում ենք, դուրս եկանք փողոց, ձեզանից շատերն էլ մեր հետ։ Չեն կարծես է իշխանություն վերկանենք վայելենք։ Հայերի փրկվելու խնդիր է։ Ես իշխանության եմ եղել, ես եղել եմ Սիսիանի համայնքի ղեկավար։ Իշխանություն էլի իմիջին էր պետք դառնա ընդդիմություն, խմ դեբիլ չեմ։ Բայց հայրենիք են կործրում, ժողովուրդ, հայրենիք կործրելու համար դուրս եմ եկել պայքարի։ Ու 6 տարի է պայքարում եմ, կալանավորվել եմ, էլի պայքարելու եմ, մինչև դրան շվռնդեն։ Դե չէ իշխանության կռի, ես իշխանության կռիվ չի։ Ես էլ ասեմ, վերցնելը ավելի հեշտ անելու, հետո այս սաղիթ խնդիրները լուծելը ավելի դժվար անելու։ Բայց այս պատասխանատվությունը մենք վերցնում ենք։ Հիմա այնիշ որ տաուշում ըլնում է, չեք հիշում, որտեղ նայեք, ես 60 կիլոմետր հեռու եղել է Շուռնուխում։ Մի օրվա մեջ մեզ եկան, հավաքեցին, ասին 20 կիլոմետր հետ եկեք։ Ոչ մեկի պետք չի եղել, ժողովուրդ։ Երկու տարի առաջ 20 կիլոմետր ես Շուռնուխից M2 ճանապարհը տվել են, որ հիմա ասում ենք կարևոր ճանապարհը Տավուշի ճանապարհը գազատարան գնում հսկողության տակ, այնա M2 ճանապարհը Մեղրին Բագրատաշենի կապող մի օրը տվել են թուրքերին։ Նիկոլ Փաշինյանի բանավոր պայմանավորվածությամբ։ Հիմա այսին շարունակական կամ պրոցեսը շարունակում է, թազա բան չկա, ի՞նչ ասում ես մարդը։ Ասում է պատմական Հայաստանը, պրտի պրծնի իրական Հայաստան։ Ուզում ասի մեր պատմությունը, Արցախը, մեր հերոսներին, Արցախեն առաջի պատերազմ, 100-ը պատերազմ, 44-ը պատերազմ, պիտի մոռանանք իրական Հայաստանն էլ ես տենց եմ պատերազմ, Թուրքիայի հետ առևտուր սաղս դառնանք պամիդոր առող ծախով։ Էդա ուզում ասի։ Ինքնասիրություն չունենանք, ավանդույթ չունենանք, նամուստահասիպ չունենանք։ Այդ մարդու խնդիրը է դա, բայց հայ ազգը, որ գոյատևել է իր եկեղեցով, իր ավանդույթներով, իր հավատքով։ Եթե այս ամենի չէ մենք ոչնչացնենք, էլ մենք չենք ապրել, ժողովուրդ ջան։ Մարդը պարզ է դա ուզում անի։ Հիմա եթե մենք ուզում ենք դառնանք, այդ ուրեմն դառնալու ենք, եթե չէ ուրեմն պետք է պայքարենք։